թե անհատական, ասենք օրինակ, այս 50, 60, 100, 200 մարդկանց հարցը եթե անհատական ձևով լուծվի, մենք երաշխիքներ չունենք, որ վաղը իմ ընտանիքի անդամը նման անակնկալ կունենա, այսինքն քնից կարթնի, մեկ էլ կտեսնի, որ հոպ, բարի լուրը ստացել է, որ ձեր անունով 2 միլիոն կամ 3 միլիոն կամ 20 միլիոն վարկ է հաստատվել։ Այս հարցերը ուղղակի պետք է համակարգային լուծում ունենան։ Մեզ չի բավարարում անհատական մակարդակով այս մի քանի հոգու հարցը կենտրոնական բանկը կլուծի, մի քանի հոգու հարցը դատախազությունը կլուծի, որոշ հարցեր քննչականը կլուծի, բայց սա անհատական բնույթ է կրում, ինչը մեզ չի բավարարում։ Մենք պահանջում ենք համակարգային լուծումներ, որի առիթով մենք արդեն նամակը մուտք արեցինք, պահանջեցինք եւ ակնկալում ենք հանդիպումը ուղիղ վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ համակարգային հարցերին լուծում տալու համար եւ ասեմ որն է, հա, խնդիրը ուղղակի կարծես թե եւ մենք ունենք նման տպավորություն, որ վերը նշված մարմինները այդ լուծումները չգիտեն կամ համաձայն չեն այդ լուծումների հետ, մենք էլ համաձայն չենք այս իրավիճակի հետ։ Մենք էլ գիտենք լուծումները, գնում ենք առաջին դեմքին ասելու լուծումները եւ համակարգային լուծումներ պահանջելու։ Ձեզ ասեցին քանի օրվա ընթացքում կպատասխանեն։ Մեզ տվել են հեռախոսի համար ընդհանուր բաժնի, որ մենք ամեն օր կարող ենք զանգել, տեղեկանալ դիմումի կամ նամակի ընթացքի մասին։ Ես չեմ կարծում, որ ինչ որ մեկը կհամարձակվի դրան ընթացք չտա։ Շնորհակալություն։ Այսքանով այսօր ավարտվում։ Այսքանով այսօր ավարտվեց։ Շնորհակալություն։ Ո՞նց է այս ածխաբանի անունը։ Իրավապաշտպան։ Մենք կմիանանք Ֆինանսների։